Գարուն այնքան ծաղիկ է վառել, Գարուն այնպես պայծառ է կշտին, Ուզում եմ մեկին քնքշորեն սիրել, Ուզում եմ անուշ փայփայել մեկին, Այնպես գգվող է երեկոնանավ, Ծաղիկներն այնպես նազով են փակվում, Շուրջս վառված է մի անուշ տագնապ, Մի նոր ուզում է սիրտ ես մրշկում, Անտես զանգերի կարկաչն եմ լսում, Իմ բացված սրտում հնչում է մի երգ, Կարծես թե մեկը ինձ է երասում, Կարծես կանչում է ինձ մի քնքուշ ձեր։ Այս գիշեր տեսա մի անուշ երաս, Ես հայրենի տունն էի նորոգում, Մանկության երկինքն էր բացվել վրաս, Եվ արշալույսներ կային իմ հոգում, Այնտեղ էր մայրս, հայացքը պայծառ, Մայրենի լեզվով խոսում էր առում, Խշում էր բակում հինավուրց մի ծառ, Այնպես ծանոթ էր, այնպես գարուն, Երթիկից կաթած շող նարեկական թվում էր հոգուս ոսկյաբանալի, Եվ քաղցր էր աշխարհն ու հասկանալի։ Թե մայր չլիներ աշխարհում այս նոր, Ես կփախչեի անապատը խոր, Ես կփախչեի ողջ աստղերս մի վեր, Թե մորս սերը մակնիշ չլիներ։ Մայրս փոքրիկ, մայրս խեղճ, Մայրս մի մայր հասարակ, Մայրս այս մայր երկրի մեջ, Արևիդ են մի ճրակ։ Բայց արևի լույսի տակ, Երբ ցավեր եք ինձ բերում, Սրտիս մոլայն անհատակ, Այն խեղճ ճրակն է ծնում։ Մայրս փոքրիկ, մայրս խեղճ, Մայրս մի մայր հասարակ, Մայրս այս մայր երկրի մեջ, Գիշեր ու զոր արեգակ։ Արևից պայծավ ու մեղվի ծանուշ, Մայրն է մեղմանուշ, Մեծ է մայրական սերը, Ու անծայր արևից պայծավ։ Մայրն, որքան ես ինձ համար տանջվել, Անկողնուս կողքին ինձ օրոր ասել, Որքան ես անքուն գիշեր լուսացրել, Եվ ինչ տանջանքով պահել մեծացրել, Դու կյանքդ անգամ ինձ չես խնայել, Իմ պատճառով է մազը ճերմակել, Որի համար էլ պարտական եմ քեզ, Իմ անուշ մայրի, մայրին լուսերես։ Շիր կյանքում կո
երկու ձագու կանգի ձեզնով ես երկում եմ շնչում եմ սիրտի օրը տոն է դառնում ձեզ հետ նույնիսկ վիշտ մեկ կուրում անհետ ավելին պետք չէ ինձ ոչինչ միայն դուք լավ լինեք երբ գա քո ժամը դու կառնես թե վեր թող որ ուղին նոր տանի քեզ բարձունքներ գլխավորը ազնի ու ճիշտ դու փորձիր ապրել կյանքդ միշտ ես քեզ հետ եմ ամեն վայրկյան Ձեռքը տուր ու քայլը դիրավոր Սերմին կուղեկցիկ ես ամենուր Դու եղիր առողջ ու երջանիկ Ես քեզ հետ եմ միշտ դու ին փոքրի որ գնամ մայրին, իմացիս, ես քո շիրակի դաշտ եմ նորածիլ, ինչքան էլ մայրին, բարձրանամ այսպես, նորից քո փեշն եմ բռնում մանկամպես, դու արագացն ես, իսկ ես լարցակ շիրակի դաշտ եմ քո ոտքերի տակ, դու վերը ձմ է, դու դարերի ջուր, ես քո ոտքի տակ, ես վարը գարում, բայց երբ որ ճյուն է քո գլխին գալիս, դաշտում աչկերիս, ծաղկուկն է լարիս, մայր իմ արագած, դու ինչքան ձմեր, իմացիր ճյունըց սրտիս գդնես, և երբ իմ հույսի ձիդը չի հարնում, սրտինս աչկիս արձունք է դարնում։ Մանկության դարնուշեր, ու ես ձեր մեջ որբ տղա, բայց ահա խոր մի գիշեր, որ փանոցից ես փախա, մորս կարոտն իմ սրտին քաղաքնարի ոտնատակ, գտա միայն մեր բարդին ու մեր խրճի թնավերակ, ահ կոծում էր բարդիս դեռ, թե ինչպես ձեռքն ասկյարի, հորս թաղեր կիսամեռ, չես թողել քարը քարի, բայց ուր էր մայրս դալուկ, ահ, նա էլ էր որբացել, արցունք դարձել ու մանուկ, աչքիզ մեջ էր մնացել, և հուշերի սրտմաշուկ շշուկներն են վկայում, որ մնացի և արցունք և շիրակի շուկայում խուժանացա, և մի օր տեսա սև հացը ձեռքին
տուն է գնում գլխի կոր հին շուկայից մի խեղճ կին։ Վրա պրծա ու ձեռքից հացն ուզեցի փախցնել, նա ետ դարձավ, բայց մեկիկ, ահ, չիմացավ ինչ անել, սիրտը ճիչով դուրս թռավ, և անունը շրթունքին ինձ գարան պես գիշ կնարավ, ամուր սեղմեց իր կրծքին, և աչքերը սեր համբուրում, սեղմում կրծքին իր մաշված, և գլուխը սեր գուրգուրում, և ձեռքերը զմրոտված, և կրկնում էր, գիշ ջան, գիշ, և լալիս էր, և կգվում, և դեռ մեր շուրջ նակնապիշ մարդիկ էին հավաքվում, բայց սիրտս, որ տարիներ կարոտել էր մոր գրկի, չէր հարցնում, թե ով էր, չէր մտածում մեկիկ, թեև որպես մի թռչնակ թպրտում էր կույրու խեղճ, բայց զգում էր, որ մի տակ բուն է գտել գրկի մեջ, նախենդ փայում, փայփայում ու խայտում էր իմ հոգին, ու կարծես թե շուկայում ինչքան հաց կար ինձ տվին, բայց նա հացն էլ մոռացած դեռ ինձ կրծքին էր սեղմում, ահ, նա մայրիկս էր կորած, կորած որդուն տարավ։ Այս գաննան հետ, այս ծաղկունքի, այս թռչնակի, այս արվակի, հետ նայս եշքի ու զարթոնքի, բացվեց լեզին ու մանդիկի, ու թոթովեց բար մի անգին, հակյան լեզվից մեր սրբազան, ասես մասում հաղորդության, դիպավ մանկանը շրթունքի, լսիր որդիս, պատգամ որպես, սիրող քոմոր խոսքը սրտանց, այսօրվանից հանցնում եմ քեզ, հայոց լեզուն հազարագանց, կտրել են ահոնց աստղալույս եշկինքները ժամանակի, շառաչել է խռովահույս սլացքի հետ հայկյան նետի, ու մեզ շոպի սուրբ հանճարով դարձել է գիշ ու մագաղած, դարձել է հույս, դարձել դրոշ, պահել երդ մերանաղար, նրանով է մրմնջացել հայպանդուղ տվերքն իր սրտի, նրանով է որոտացել կրվի երկն իմ ժողովրդի, նրանով է մայրս ջահել ինձ օրորոց դրել մի օշ, հիմա եկել քեզ է հասել նրա կաշկաչ հարավեր, բաց շուրթերդ, խոսիր, անգին, ժիժդայլայլ իր իմ սիրասուն, թող մանկանա քո շուրթերին, մեր արեհես հայոց լեզուն, պահիր նրան բարձ շուվճիտ, Արարատի սուրբ ջունի պես, պահիր նրան սրտիդ մոտիկ, քո պապերի աջունի պես, ոսոխիր զարկից սև, դու պաշպանիր կրծքով նրան, ինչպես մորդ կպաշպանես, թե սուր քաշեն մորդ վրա, ու տես, որդիս, ուր էլ լինես, այս լուսնի տակ ուր էլ գնաս, թե մորդ անգամ մտքից հանես, քո մայր լեզուն չմորանաս։ Thank you.
Սրտիս պատին է հավետ, մայրիմ պատկերդ պաշտված, դու իմ խրճիտ, դու իմ բերդ, դու իմ տաճար, իմ աստված, մայր ձյունահեր իմ մանկություն, մայր քաղցրություն իմ մանկության, մայր դու հոբի համբերություն, մշտաներող իմ չարության, մայր դու օջախ հայրենիտան, մայր դու ստինգ աստվածուհու, մայր դու օրոց քավերժության, անհաղթ մահին հաղթողն ես դու, իմ նորակուտ, իմ հին ոստան, դու մայր արաքս, Մասիսի ձյուն, մայր մի պատար, մայր Հայաստան, անգահնգեց աստվածություն, Մոր աստված, մորն այսքան նուր, այսքան բարի չստեղծեիր, չստեղծեիր մորն այսքան սուրբ, կամ գետ մորը մահ չտայիր. Այս ձեռքերը, մոր ձեռքերը, հինավուրց, ու նոր ձեռքերը, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, պսակվելիս ոնց են պարել այս ձեռքերը, ինչ նազանքով, երազանքով, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, լույսը մինչև լույս չեն մարել այս ձեռքերը, առաջնեկն է, երբ որ ծնվել, նրա արդար կաթով սնվել, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, զրկան կրել, հոգս են տարել այս ձեռքերը, ծով լրությամբ, համբերությամբ, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, երկինք պարզված սյուն են դարել այս ձեռքերը, որ չպլվի իշտայն սյունը, որդին կրվից դարնատունը։ Ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը,
մինչև տատի ձեռք են դարձել այս ձեռքերը, այս ձեռքերը ուժը հատած, բայց թորան հետ նոր ուժ գտած, քար են շրջել, սար են շարժել այս ձեռքերը, ինչես, ինչես, ինչես չարժեն այս ձեռքերը, նուրբ ձեռքերը, սուրբ ձեռքերը. Եկեք այսօր մենք համբուրենք որդիաբար, մեզ աշխարհում ծնած, ծնած, մեզ աշխարհում պահած, շահած, մեզից երբեք չկշտացած, փոշի սրփող, լված քանող, անվերջ դատող, անվերջ բանող, այս ձեռքերը, թող որ տանջված ու կոշտացած, բայց մեզ համար մետաքսի պես խաս ձեռքերը. Զգույշ խոսիչ Հայաստանում, այստեղ ամեն գագաթ ու ձոր արձագանք են տալիս հզոր, և քո խոսքը հեռում տանում։ Թե բարի են խոսքերը քո, հայոց լեռներն ակնածանքով կխոնարվեն քո դեմ լեռին, բաշը քսած քո ձեռներին, իսկ թե չար են լեռները մեր հրաբխի բներ անմեղ, որ լեղել են, բայց չեն հանգել, քեզ լավայով կարձագանքեն, որ լեռներ են քշում տանում, զգույշ խոսիր Հայաստանում, զգույշ քայլիր Հայաստանում, նեղ են ճամփեքը լեռնական, երկու հոգու տեղ չեն անում, թե դեմ դիմաց ելնես հանկարծ, թե բարեկամ ես ու ընկեր, անց կկենակ իրար գրկած, թե դավով ես էստեղ ընկել, կգոլորվես ժայռերից ցած, ով եղավ քո գալ ուղական, գալդ ով է իմանում, զգույշ գործիր Հայաստանում, մենք թագ ու գահ չենք ունեցել, և աշքայ ամեն մի հայ, զորք ու բանակ չենք ունեցել, և սպայ ամեն մի հայ, ամեն մի հայ լրան մի ծեշպ, ամեն մի հայ ուրույն մի կերպ, ամեն մի հայ մի Հայաստան, բաժան, բաժան, անմիաբան, և սակայն մի, երբ սպառնում է թշնամին մեր դարավոր անմար երդին, և այս ժայռին թաղած բերդին, որ հայրենիք ենք անվանում, զգույշ խոսիչ Հայաստանում. Thank you.
հասնում են հույսեր աշխարը ուղ միշտ է, բարձ ու հեշտ էր ճանապարը քոսերը, ինձ պահում էր ամեն ուշ, սուրբի պահապան, մի շպանիր Այս մանկության այն չինչ աշխարը